Շնորհակալություն, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Բարգավաճ Հայաստանի նման քննարկում կազմակերպելու համար։ Կարծում եմ վարկերի խնդիրը առհասարակ ակտուալ է եղել միշտ, եւ ուրեմն նախկին եւ այս իշխանությունների ժամանակ որևէ փոփոխություն մենք չենք տեսնում այս խնդրի լուծման ուղղությամբ։ Միայն հիշում ենք մեծախոս հայտարարություններ, որ այ գալու ենք, փոխելու ենք, համաներում ենք անելու, հա այդ համաներումը արվեց մի մասի համար, արվեց փնթի ձևով արվեց, այսինքն ես գիտեմ դեպքեր, երբ տնտեսվարողներին օրինակ չի տրվել այդ համաներումը, այսինքն գիտեք ինչ, միայն խոսքերով չէր, էլի որ պետքա անդրադառնանք այս համակարգին, ինչը որ այս իշխանությունները անում են։ Ես արդեն իմ խոսքում հարց ու պատասխանի ժամանակ ուրեմն անդրադարձա, որ վարկային կազմակերպությունները կարելի ասել զբաղված են հիմնականում թալանով, մեր քաղաքացիներին թալանում են։ Բանկային համակարգում ուրեմն ունենք միայն լավ վերնագրեր, ինչպիսին օրինակ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, չէ՞, այդ էսե 60%-ով վարկեր ենք տալիս։ Հիմա ասում եմ, քանի ուրեմն գյուղացի է դիմել էժան տոկոսով վարկ ստանալու համար և քանիսն են դրանցից այդ վարկերը ստացել։ Որքան է եղել պետության ուրեմն մասնակցությունը այդ ցածր տոկոսադրույքով վարկերի համար, և արդյոք նույն Ակբա բանկին ձեռնտու է մեծականակ վարկեր տալ գյուղացիներին, ոնց որ այսօրվա իշխանություններն են ասում, որ իրենք ժողովրդի ծոցից են, հիմա ասում եմ գնացեք հարցրեք գյուղերում, մանեկեք, ասեք քանիսն է ձեզանից դիմել ու այդ ցածր տոկոսով վարկերը քանիսն է ստացել։ Վստահաբար ուրեմն դուք որ խոսում եք, ես ձեզ չի ընդհատում, ուրեմն վստահաբար կտեղեկանաք, որ շատ գյուղացիներ դիմել են այդ վարկերը ստանալու համար, ու ոնց դիմել են, այդ դիմումները մինչև հիմա տենց էլ մնացել են, ու այդ դիմումների պատասխանները նույնիսկ բանկը չի տվել։ Ինչի համար չի տվել? Որովհետև այնքան մեծ ուրեմն հայտեր են ստացել, որ չեն հասցրել նույնիսկ այդ վարկերը նայել, հայտերը նայել։ Սա մեծ խնդիր է, որի լուծումը չկա։ Հիմա ինչ վերաբերում է նրան, թե մեր բանկային համակարգը ուրեմն ի վիճակի չէ ևս մեկ համաներման գնալու, մարդիկի վերջո այդ կազմակերպությունները բիզնես են անում, պետք է եկամուտ ստանան, իհարկե դա որոշակի կա դրանում տրամաբանություն, բայց նաև ուզում եմ նորից հիշեցնել Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարարություններից մեկը, թե մեր պահուստները աննախադեպ աճել են, մենք փողի խնդիր չունենք, ուրեմն մեր մոտ ամեն ինչ լավ է, դեպով ամեն ինչ լավ է, ուրեմն թող պետությունը որոշակի ուրեմն բանկերի հետ համաձայնեցված գումարներ տրամադրվի, այդ տուժ տուգանքները քաղաքացիների վրայից հանեն, ինչի չենք անում։ Բա որն է պետության դերը? Ասում ենք, վարկային կազմակերպությունների խնդիրը կարգավորեք, սահմանեք առավելագույն տոկոսադրույք, ասում ենք կներեք, թող քաղաքացին վերցնի նաև կարթա պայմանագիրը, հասկանա, որ ուրեմն դա իրան ձեռնտու չէ, և այդ վարկը չվերցնի։ Բա ուր է պետության դերը? Ո՞վ պետք է սա, այդ նույն տրամաբանության, բանկերին է թողեք, էլի թող 70% սահմանեին, ինչի՞ չեք թողել։ Գիտեք ինչ, դրա համար էլ իշխանության ֆեյքերի նման վարկային կազմակերպությունները աճում են ու աճում են։ Մենք ստեղ լուրջ խնդիր ենք ունենալու, անհրաժեշտ է կարգավորել վարկային կազմակերպությունների խնդիրը ու դա պարտավորեն անել այսօրվա իշխանությունները։ Ես ընդհանրապես վարկերի մասին կարելի է շատ երկար խոսել, որտեղ խնդիրները այնքան շատ են, այսօր լսում էի տարբեր հարցեր էին բարձրացնում, շատ օբյեկտիվ հարցեր էին, հարցեր կա իհարկե զգայական է, կամ հիմա մենք այստեղ նաև կենտրոնական բանկի ներկայացուցիչը մասամբ պատասխանեց մեր հարցերին, շատ դեպքերում ավելի ընդհանրական որոշակի գնահատականներ, նույնիսկ ինքնագնահատականներ տվեց, բայց ես ուզում եմ ուղղակի արձանագրել, որ ինչպես վարկերի հետ կապված խնդիրները եղել են, այդ խնդիրները նույնությամբ մնացել են, ավելին խորացել են, որևէ փոփոխություն չկա, և Աստված մի արասե, կար ժամանակ հետո մենք շատ ավելի մեծ խնդիրներ ենք ունենալու ու տեսնելու ենք, թե ինչպես են սկսում սնանկանալ նույն բանկերը, բայց ուրեմն ծաղկել վարկային կազմակերպությունները։ Շնորհակալություն։